Ինչքանով եք գոհ տրանսպորտի բարեփոխումներից։ Գոհ չեմ։ Տրանսպորտից չնայած քիչ եմ օգտվում, բայց որ լսում եմ իմ ընկերներին, հարևաններին եւ այլն, գոհ չեմ, որովհետեւ առանձնապես չեմ կարծում ինչ որ բարեփոխում կատարվել է։ Խոստացված ավտոբուսները չկա։ Նորից ավելի խցանումները շատ է, քաղաքի կենտրոնը պիտի թեթևանար։ Այդ 160 հազար դրամները գանձում են, չի թեթևանում։ Ես գոհ չեմ, ես չեմ օգտվում տրանսպորտից, ես կենտրոնում եմ ապրում, երբեմն տաքսուց եմ օգտվում, բայց դա կապ չունի։ Չկա ոչ մի բարեփոխում, ոչ մի նորմալ բան։ Ավելի մարդիկ դժգոհ, նույն անցած տարվա այս շոկ ժամանակների մարդիկ, որ իրար կպնում են, ներվայնանում են շոկից, էլի նույն ձև մարդիկ տուն են գնում։ Կան բան, ոչ մի բան է չի փոփոխվում։ Լճացել, լռվել, ամեն ինչ, մենակ տրանսպորտը չէ։ Երանի փոփոխվեր ու լավը լիներ ամեն ինչ։ Ավելի ճիշտ է չխոստանալ, անել ու ցույց տալ։ Ես տենց գիտեմ, գործ անել, ոչ թե խոստանալ, ասեք, անենք, ասում եմ, արեք, չեն անում։